Սուսմնադո Ընթերականները հրաժարվեցին մասնակցել քննիչի ապօրինի գործողություններին եւ հեռանում են։ Շնորհակալ ենք հարգելի ընթերականներ, որ չեք սատարում։ Շնորհակալ եմ հարգելի ընթերականներ, որ չեք սատարում կրկնակի հանցագործություն տեղի ունենալուն։ Նրանք թողեցին ու գնացին մեր տնից։ Շատ շնորհակալ եմ։ Նրանք չեն ուզում հանցավոր մասնակից լինել քննիչի գործողություններին։ Ես մեր նայերի ոստիկանության աշխատակցին խնդրում եմ, որ դատախազին հայտնի են հանգամանքները, որ ես իրեն ասեցի, որ դրանից հետո իրավունք ունենան իմ տանը գործողություններ անելու։ Խնդրում եմ դատախազին, վերահսկող դատախազին, գլխավոր դատախազին տեղյակ պահել։ Քննիչը եւս պիտի լքի իմ տունը ու քննիչը պետքա պատասխանատվություն կրի։ Ես ոստիկանության աշխատողին խնդրում եմ, որ դատախազին տեղյակ պահի ինչա տեղի ունենում ու չմասնակցի քննիչի ապօրինի գործողություններին։ Քննիչը կրկնակի հանցագործություն է իրականացնում։ Մի դեպքում հանցավորան գործություն է դրսևորում, հարևանները, ընթերականները բոլորը լքեցին, չթանկացան մասնակից դառնալու քննիչի ապօրինի գործողություններին։ Շնորհակալ եմ նրանց մեծատառով մարդ լինելու համար։ Եվ հիմա էլ մեր ոստիկանության աշխատողին ես խնդրում եմ, որ դատախազությանը տեղյակ պահի այն հանգամանքների մասին, որ ես մատնանշեցի։ Չեմ կարող անջատել։ Դուք պետքա, ես ձեզ խնդրում եմ արձանագրել ու դատախազությանը տեղյակ պահել իմ մատնանշած տեղեկությունների մասին։ Թե քննիչը ինչ հանցավորան գործություն է դրսևորել եւ ինչ կրկնակի հանցագործություն է ուզում կատարել, ինձ ենթարկելու գիտական եւ բժշկական գիտափորձերի։ Նա պետք է երկու հանգամանքներով պատասխանատվություն կրի։ Խնդրում եմ դատախազին տեղյակ պահել։ Հակառակ դեպքում լքեք իմ մասնավոր տարածքը։ Իմ մասնավոր տարածքը պետք է լքվեն առանց որևէ գործողություններ կատարելու։ Շատ ափսոսում եմ քննիչին, որ ինքը փոխարեն այս իմ նշած հանգամանքներով իմ երեխային հայտնաբերի, նա կատարում է հակառակ գործողություններ։ Ես այսօր պետք է գնայի իմ երեխաների հետ էքսկուրսիայի, բայց խաթարվեց իմ առօրյա հանգիստը։ Ես արդեն 3 տարիա ստրեսների եմ ենթարկվում, այն հանգամանքով, որ իմ ողջ երեխայի համար հարուցվել է քրեական գործ մահվան հանգամանքներով, ես դիմել եմ ներքին անվտանգության վարչություն հետաքննիչի գործողությունները ապօրինի ճանաչելու եւ երեխայի առևանգման փաստով իմ երեխային հայտնաբերելու ուղղությամբ, եւ քննիչը ջանասիրաբար դա էլ չի արել։ Քննիչը ջանասիրաբար ողջ երեխայի ուրցագեղձի փաստը չի հաստատում, դատաբժիշկների հետ հանցավոր համագործակցության է եկել եւ այսօր էլ համայնքապետանից ընթերականներ հարևանները հրավիրել, որ մեր տունը հետախուզեն, նրանք եկան, իմացան, որ մեր տունն է, մենք ենք, շատ վրդովված թողեցին, գնացին, չցանկացան քննիչի ապօրինի գործողություններին մասնակից դառնալ եւ ոստիկանության աշխատողներ շատ, ասենց ռուսերեն ասած, շատ պայրադաշնի տղա է երևում, ես նրան ասեցի, ես արգելում եմ վերև բարձանալ որևէ գործողություն անել, ոնց հասկացան չի արտահայտվում, բայց համակարծիք է իմ հետ, ես նաև նրան խնդրեցի, որպեսզի ինքը դատախազությանը, վերահսկող դատախազին տեղյակ պահի, թե ես ինչու չեմ ենթարկվում քննիչի այդ որոշումներին, որը համարում եմ ապօրինի, որը իմ շահերից չի բխում, ընդհակառակը սա տանում է քրեական գործի սխալ ուղղությամբ տանելուն։ Այսքան ժամանակ ինձ ստրեսին ենթարկել, իբրև իմ երեխան մահացած էր, սրանից հետո էլ եկել են իմ տանն են խուզարկում, իմ անչափահաս երեխաներին են ստրեսի ենթարկում, ինձ են ստրեսի ենթարկում, լավ եմ անում։ Ես իմ տանը ինչ կուզեմ կխոսեմ։ Ես ձեզ, պարոն Կիրակոսյան, ես ձեր, որ դուք սթափվեք, գնաք, համապատասխան փորձաքննությունը անեք, գրավեք համապատասխան մատյանները, երեխայից հայտնաբերեք, դառնաք այս առասպելի պարծանքը, չէ, դուք դառնալու եք ռազմիկին օժանդակող, ռազմիկից բեթար մարդա։ Ես ձեզ զգոնության կոչ եմ անում, ես ձեզ թափեցնող կոչ եմ անում, ես շատ ափսոսում եմ ձեր անցած ճանապարհը, Duc îngelec cehherum, sens glorvum eg, ես ձեզ ասում ձերք եմ մեկնում, բռնեք ձերքս վեր կացեք։ Եթե դուք դա չեք հասկանում, ուրեմն ես ձեզ էլ ասելիք չունեմ։ Ես արգելում եմ ինձ գիտական ու բժշկական գիտափորձերի ենթարկելը, որը քրեական օրենսգրքով հետա պատասխանատվություն է ենթադրում։ Ես չեմ ալարել, նույնիսկ Ռազմիկ Աբրահամյանի փաստաբանի կողմից գրված գրքերն եմ ընթերցել, բոլոր մանրամասներին տիրապետում եմ, ամբողջ օրը գիրք եմ կրծում։ Ես շատ լավ գիտեմ իմ իրավունքներն ու ազատությունները, եւ որ ուզում է քննիչ լինի, ուզում է ցարի բոգը լինի, ուզում է ով ուզում է լինի, եթե ինքը օրենքի շրջանակներից դուրս է, ուրեմն նա պետք է ենթարկվի պատասխանատվության։ Նա պետք է խելքը գլուխը հավաքի։ Եթե ոչ իր խելքը, ապա իմ խելքը։ Ժողովուրդյան, իմ տան հասցեն, գիտեք, եկեք, գնանք, ես արդեն այնքան վրդովված եմ, որ հայտարարում եմ ապստամբության մասին, ապստամբությունը բնական իրավունք է, ես ապստամբելու եմ այս ապօրինությունների դեմ, ոնց են երեխաներին վաճառում, ինչ բեսպրիզելա տեղի ունենում մեր երկրում, եւ ես պատրաստվում եմ դուրս հրավիրել քննչական կոմիտեի գեղեցիկ շենքից բոլոր հանցավոր անգործություն դրսևորող քննիչներին եւ այդ տարածքը ծառայեցնել որպես վարձով բնակարաններ, որպես խմբագիր երաշտական դպրոց, բարի խմբակ, որպեսի դա ծառայի ազգին, հայրենիքին ու երեխաներին, նրանք ով են, որ գնան տաք շենքում նստեն, սուրճ խմեն, բնության ծառերից առաջացած թղթերը սևացնեն, փչացնեն ու ոչինչ չանեն։ Նրանք իրենցից ինչ են ենթադրում։ Նրանք շատ փոքր են, որ իմ երկրում իմ սպառնան, իմ երեխաներին առևանգեն, մեր երեխաներին առևանգեն, կոծկեն ու փակեն այս մեր գործերը։ Նա պետքա այս հանցավորան գործության համար և հանցավոր գործողությունների համար պատասխանատվության ենթարկվի։ Իմ տան հասցեն, Բյուղզովունի 16 փողոց 30 տուն, խնդրեմ համեցեք, հարգելի լրագրողներ, հարգելի քաղաքացիներ, եթե քննիչը չդադարեցնի այս ապօրինությունները, ես պլանավորում եմ ապստամբություն։ Այո, ես գնալու եմ, շրջափակելու եմ քննչական կոմիտեի շենքը, որպեսզի այնտեղ բարդակի փոխարեն կոնկրետ զբաղվեն կոնկրետ գործողություններով ու հանցագործություն բացահայտելով։ Թող հանրությանը հայտնի դառնա, թե ոնց են 50 երեխա վաճառվել, ոնց է Չարեն Ցավանուշ Իրմակարկա մարդը ողջ է, ոնց է Կարոտ Ալեքսյանին Ռազմիկ երկու երեխա վաճառել, տվյալները քննիչին հայտնի է, նրանք ազատության մեջ են, ոնց է 16 թվականին քննիչ Կարինե Անտոնյանի մանկավաճառության դեպքը քննելու, դրանից հետո Կարինեն ազատության մեջ է, ոնց են իրար հետ համագործակցում, ինչերի մեջ են, ինչ են անում։ Ես պլանավորում եմ ի գիտություն բոլորին, իմ իրացնել իմ բնական իրավունքը։ Մարդու իրավունքները սկսվում եւ ավարտվում են այնտեղ, որտեղ սկսվում եւ ավարտվում են մյուսների իրավունքները։ Ով ասեց, որ քննիչի որոշումը առավել կարեւոր է, քան իմ կյանքն, իմ ազատությունը, իմ երեխայի կյանքը։ Ավելին ավելի ցածր է։ Դուք պետք է լքեք իմ տան տարածքը։ Ես ձեզ արգելում եմ իմ մասնավոր տարածքում գտնվել եւ ապօրինի գործողություններ իրականացնել։ Դուք ձեզ սպառել եք։ Դուք այլևս ելք չունեք։ Դուք կամ պետք է գործ երեխայից բերեք ինստա, կամ գնաք ինքնա ոչնչացմա։ Ինչ դատարան։ Դատարանը այն դատարանն է, որ մանկավաճառին ազատ է արձակում, կաշառ տվողին ազատ է արձակում, իմ երեխային վաճառելուց, առևանգելուց հետո խոշտանգումների է ենթարկում, վիրահատությունների է ենթարկում, ինչ դատարան, ինչ օրենք, եթե երկրում չկա օրենք, ապա կարող է տեղի ունենալ ապստամբություն։ Պետք է թղթով բռնել են հանցավոր անգործություն իրականացող քննիչների ականջները ու այդ տաք շենքից դուրս հրավիրել։ Այնքան մարդկա տուն չունի, այնքան մարդկա հաշ չունի, ինչի պիտի նստեն այնտեղ։ Ինչի համար են նստում այնտեղ, ոչինչ չանելու համար։ Ոչինչ չեն ուզում անել, թող գնան իրաց բազկաթոռին նստեն։ Կանաչի ծախեն ապրեն։ Նրանք այնքան նամուս ու թասիբ չունեն, որ իր երկրում տեղի ունեն, զինվորը գնում է հայրենիքի համար, իր կյանքն է տալիս, նրանք փողի համար մեր երեխեքի ծախողին են պարտակում։ Վախենում եք մի աշխատեք։ Վախկոտների տեղը չի քնչական համակարգը, իրավապահական համակարգը։ Վախկոտները թող իրենց դիվանների հետևում թաքնվեն։ Ինչ գործ ունեն եկել են իմ տուն։ Կամ իմ երեխային վերադարձնում եք կամ հավասարվում եք Ռազմիկ Աբրահամյանի սանդղակին։ Ռազմիկ Աբրահամյանը որպես անձ, որպես մանկավաճառ հրեշ, պլենդուզի աստիճան ունի։ Գնացեք հավասարվեք իրենց։ Ես ձեզ փաստերը բերել դրել եմ ձեր դիմացը, ասում գնացեք, էս ինչ տեղն է, էս ինչ տեղը իմ երեխայի տվյալը գրած է։ Գնացեք բերեք, չեք անում, ուրեմն դուք պետք է իրա ձեռը բռնած գնաք ու պատասխանատվության ենթարկվեք։ Ես այլ դիրքորոշում չունեմ։ Ժողովուրդ ջան, ես չեմ կարողանում ձեր գրածները կարդամ եւ պատասխանել, բայց բոլորիդ հրավիրում եմ իմ տուն։ Իմ տան հասիով եկեք, եթե քննիչը նշված գործողությունները այսօրվա կտրվածքով չարեց, ես պատրաստվում եմ իրացնել իմ բնական իրավունքը, որն ապստամբությունն է, այո։ Ես պատրաստվում եմ ապստամբել նրանց դեմ, հայոց մայրերը, բոլորը դուրս են գալու եւ շրջափակելու են քնչական կոմիտեի շենքը, ձեր հետ թուղթ կբերեք, որ նրանց ականջներից բռնենք ու դուրս հրավիրենք։ Սենց եմ ուզում։ Հարգելի հայրենակիցներ, Կենտրոն հեռուստաընկերությունից են զանգարում, բոլոր հեռուստաընկերություններից, ես նաեւ միջազգային մամուլի հետ շուտով կապի դուրս կգամ, ֆրանսիական հեռուստաընկերություն, բոլոր անգլիական թերթերին Ումբերտո Բախիի հետ խնդրում եմ կապ հաստատել, խնդրում եմ տեղյակ պահել, որ ես ուզում եմ իրենց հետ խոսել, ֆրանսիական թերթերը եւս կարող են ինձ հետ կապ հաստատել եւ պետք է պատժվեն բոլոր հանցագործները եւ ես առաջիկայում քննիչը եթե նման բեսպրիդել շարունակի, ես պատրաստվում եմ ձեր հետ համատեղ ապստամբություն իրականացնել ու շրջափակել քնչական կոմիտեի շենքը։ Այդ շենքը չպետք է ծառայի հանցավորան գործություն դրսևորող քննիչների համար։ Եթե կան այնտեղ մարդիկ, ովքեր ուզում են գործը բացահայտել, խնդրեմ, կարող են շարունակել գործը։ Եթե ոչ, այն կաբինետները, որոնք նստում ու սուրճ են խմում ու թուղթ են սևացնում, պետք է ազատվեն եւ վարձակալությամբ տրամադրվեն մեր հայրենակիցներին, որոնք նույնիսկ տուն չունեն, որոնք կորցրել են իրենց զավակներին, իրենց զինվորներին, իրենց երեխաներին։ Նրանք պետք է այնտեղ ապրեն։ Այս երկիրը ի վերջո պետք է դառնա երկիր, թե չէ։ Մենք որպես ես պլանավորում եմ իրականացնել քաղաքացիական հասարակության եւս մի շարժում։ Համարեն ես իմ ազատամարտիկ հոր աղջիկներն, սա էլ է ազատամարտ, սա էլ է շարժում, սա էլ է ապստամբություն։ Մենք ապստամբում ենք մեր ներքին թշնամիների դեմ։ Քանի դեռ մենք ունենք ներքին թշնամիներ, մենք չենք կարող հաղթել արտաքին թշնամիներին։ Մեր ներքին թշնամիները ավելի վտանգավոր են։ Մեր ներքին թշնամիներն են մեր երեխաներին վաճառում։ Մեր ներքին թշնամիներն են մեր երեխաներին վաճառքը պարտակում։ Նրանք պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Ես չեմ զարմանա, որ մեր աղջիկներին էլ վաճառեն, դագաղել են վաճառում, որ բան չունենան վաճառելու, վաղեմսօր իրենց մամաներին էլ են վաճառում։ Այդ վիճակին ենք մենք հասել։ Խնդրում եմ, բոլորդ ոտքի կանգնեք, ժողովուրդ, թե ես դզեմ, այս երկիրը դզեմ։ Այս երկիրը երկիր չի դառնա։ Այս երկրում բեսպրիդել է։ Այս երկրում տականքներն են իշխում, այս երկրում հանցավոր անգործությունն է, այս երկրում հանցավոր գործողությունն է, այստեղ մեկը չկա, մի օղակ չկա, որ ասես էս մի օղակը, գիտես իր գործողությունը անում է, այս մի օղակը կոնկրետ բան է անում։ Ու տարիներ շարունակ դրել են ծռեր են դատում ապստամբության համար, սրա համար են ապստամբել, երկրորդ ապստամբությունն է ես եմ անելու։ Ես պետք է անեմ այդ ապստամբությունը, մահ կամ ազատություն, կամ իրանք կամ ես թքածում եմ։ Եթե իմ ամենաթանկին խլել են, ձեր ամենաթանկին խլել են, մի ափսոսացեք ոչ մի բան։ Մեր երեխեքին ուղարկում ենք սահման պահին, ներսից մեզ հոշոտում են։ Մեր արունը խմում են սրանք։ Սրանք պետք է ճաղերն էլ ափսոս, հայրենիքին մեր բյուջեից ստացված սնունդն էլ ափսոս որ կերակրենք։ Պարոն Կիրակոսյան, ինչու չեք լքում մեր տան տարածքը, ինչի եք սպասում, ում եք սպասում։ Ես ձեզ արգելում եմ իմ տանը գտնվել։ Դուք ինձ ստրեսի եք ենթարկում։ Դուք ինձ ցավ եք պատճառում։ Դուք գնացեք ձեր գործողությունները իրականացրեք։ Գնացեք գրանցամատյանները ծննդատնից հանեք, բերեկում են վիրահատել։ Փորձագետին ասեք, թող հաստատի ողջության հանգամանքը։ Ինչ եք անում, ինչի եք եկել իմ տուն, ինչի եք ինձ ահաբեկում, ինչի եք հարկադրաբար ուզում ինձ գիտական ու բժշկական գիտափորձերի ենթարկել։ Ահա վաղն է գա կասեք պոշկետ թանգով ու զողկա պոշկետ ենք առնում, տանենք, ծախենք։ Նույնն է ինչ տարբերություն։ Դուք ով եք, որ ինձ գիտական ու բժշկական գիտափորձերի ենթարկեք, եթե դա օրենքով քրեականորեն քրեական պատասխանատվություն է ենթադրում։ Ինչ իրավունք ունեք։ Ժողովուրդ ջան, եկեք մեր տուն, ձեր ցավը տանեմ, եկեք։ 10 օրել շրջափակած կանգնենք, ինչ ա եղել որ։ Չէ, բա մեր երեխեքին պետք է տանեն Իտալիա, մեր երեխեքին պետք է տանեն Ռուսաստան, մեր երեխեքին պետք է տանեն ծախեն Ֆրանսիա, փորները լցնեն ու ռեն, ել չեն ասում, վաղը միսո իրենց թորներին էլ են ծախում, ծորներին էլ են ծախելու։ Էս ի՞նչ բարդակ է։ Ինչի համար եք դուք այդ շենքը զբաղացրել։ Ինչ եք անում դուք այնտեղ։ Կոֆե եք խմում, բնությունն եք ավիրում, թուղթ եք սևացնում։ Ինչի եկեք իմ տուն։ Ես աչքերս բացել եմ, ինչի եմ ստրես տանում։ Իմ անչափահաս երեխեք ինչի են ստրես տանում։ Ես պիտի իմ երեխեքի հետ հիմա էքսկուրսիայում լինեի։ Ո՞վ եք եկել եք իմ տուն։ Ինչ գործ ունեք դուք իմ տանը։ Մինչդեռ պետք է համապատասխան գործողություններ իրականացվի։ Եկել են ինձանից հարկադրաբար նմուշ վերցնելու, որ իմ ողջ երեխայի հետ համեմատեն։ Եվ ասում եմ, ապուշ հալով ինձ են դնում ապուշի տեղ։ Ում են դնում ապուշի տեղ։ Պատրաստվեք, պատրաստվեք ժողովուրդ ջան։ Այս երկիրը երկիր չի դառնա, քանի դեռ մենք այսպես ենք անում։ Քանի դեռ մենք մեր իրավունքները չգիտենք։ Ժողովուրդ ջան, շատ նեղված եմ։ Արգելում եմ քննիչին ընդհանրապես վերև բարձրանալ։ Ընթերականներն շնորհակալ եմ իրենց, որ ասեցին մեր համագյուղացիներն են, մենք իրենց ճանաչում ենք, հարգում ենք, մենք մասնակից չենք դառնա, ոստիկաններից մեկը թողեց գնաց, մյուսն էլ այն մասում մոլորվել է, ես ոստիկանին խնդրեցի, որ դատախազին հայտնի մատնանշած տեղեկությունները ու արգելին ապօրինի գործողություններ իրականացնեն մեր տանը։ Արդեն ձայնս էլ կտրվեց, արդեն ներվայնությունից դողում եմ, շատ ծանր հոգեվիճակում եմ, շատ ծանր ստրես եմ տանում, 3 տարի տարել եմ ու շարունակում եմ տանել։ Այո, ստորությանը էլ չափ ու սահման չկա, ամենաթողությանը էլ չափ ու սահման չկա։ Այսօր Բարսեղյան են դատում, Պավլիկ են դատում, Բիլյան են դատում, Ծռեր են դատում, ինչի համար են դատում, որ ապստամբել են։ Ապստամբել են այս անօրինականությունների դեմ, ես էլ եմ ապստամբելու, դատեք, եկեք այս ամբողջ ազգին դատեք, դատեք։